Երևան-Մոսկվա վերջին տարիների գերլարված հարաբերություններից առաջացած մեծ փուչիկը Կրեմլում պայթեց։ Տանտիրոջ իրավունքով նախ Ռուսաստանի նախագահն է կողմերի ուշադրությունը սևեռում երկու երկրների միջև կնճռոտ հարցերի вրա։ Եվ ամենակարևոր հարցը՝ անվտանգություն Ադրբեջանի կողմից Արցախի օկուպացիա։ После того, как вы в Праге в 2022 году Երբ դուք 2022 թվականին Պրահայում ընդունեցիք, որ Ղարաբաղն Ադրբեջանի մաս է, ՀԱՊԿ-ի միջամտությունն այս գործընթացին, որը ստացել է ներադրբեջանական երանգ, պարզապես բացարձակապես սխալ էր այդ հարցում, կապված Ղարաբաղի վերամիավորման հետ, եթե այն համարենք Ադրբեջանի մաս։ Սա գնահատական չէ, ես չեմ ասում, որ սա լավ է կամ վատ։ Խաղաղ կյանքի կազմակերպման տեսանկյունից կարծում եմ, որ հավանաբար դա իմաստ ուներ։ Да, мы признали Карабах в составе Азербайджана. Այո, մենք ճանաչել ենք Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, սակայն դա արել ենք միայն այն բանից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության բարձրագույն ղեկավարությունը երկու անգամ հրապարակայնորեն այդ մասին հայտարարել է, եւ դուք հիշում եք, մենք այդ մասին բազմիցս խոսել ենք։ Հայաստանը խնդիրներ ունի նաև ՀԱՊԿ-ի հետ։ Փաշինյանը հիշեցնում է, 2022-ին կար կոնկրետ իրավիճակ, եւ ըստ նրա ՀԱՊԿ-ի մեխանիզմները պետք է գործարկվեին։ Они не заработали. Բայց դրանք չգործակցվեցին եւ դա իհարկե հանգեցրեց այն իրավիճակին, որը մենք ունենք ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններում։ Մենք այժմ չենք մասնակցում ՀԱՊԿ-ի աշխատանքներին պարզ պատճառով։ Մենք մինչ օրս ի վիճակի չենք բացատրել մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին, թե ինչու ՀԱՊԿ-ը չարձագանքեց եւ չարձագանքեց ի հեճուկս այն պարտավորությունների, որոնք գոյություն ունեն հավաքական անվտանգության պայմանագրի համաձայն։ Երևանում արդեն լրագրողների հետ ճեպազրույցում Փաշինյանը հայտնեց, թե ՀԱՊԿ-ի հետ կապված Հայաստանն անընդհատ հետ նայելու ռեժիմում պետք է չլինի։ Վերադարձի առումով փոփոխությունը ակնկալելը իրատեսական չէ։ Եվրամիություն թե դաշնակցային հարաբերությունների շարունակություն Ռուսաստանի հետ։ Պուտինն ինքն էլ ասաց, դա Հայաստանի գործն է։ Սակայն Հայաստանն ըստ Պուտինի քայլ անելուց առաջ պետք է ծանր ու թեթև անի։ Вы знаете, цены на энергоносители. Դուք գիտեք, էներգակիրների գները, օրինակ գազի գինը Եվրոպայում անցնում է $600 1000 խորանարդ մետրի դիմաց, իսկ Ռուսաստանը գազ է վաճառում Հայաստանին $177.5 1000 խորանարդ մետրի դիմաց։ Տարբերությունը մեծ է, տարբերությունը էական է։ Վերջին տարիներին Հայաստանի արտահանումը ԵԱՏՄ երկրներ աճել է 10 անգամ։ Կրկնում եմ, սա ձեր որոշումն է, ի վերջո ձեր թիմի, ձեր փորձագետների որոշումը, որտեղ եւ ում հետ ինչ հիմքի վրա աշխատել։ Մոսկովյան դոզայի չափն այստեղ չսահմանափակվեց։ Ըստ ռուսական կողմի, Թրամփի ուղի նախագծի ստորագրումը խախտել է Հարավային Կովկասում տարածաշրջանային հավասարակշռությունը։ Օվերչուկի ձևակերպմամբ Հայաստանը հայտարարել է, որ այդ նախագիծը կիրականացվի առանց Ռուսաստանի։ Թուրքիան արդեն սկսել է միջոցներ ծախսել Նախիջևան տանող երկաթուղու կառուցման վրա եւ Մեղրիի հատվածի վերականգնման հեռանկարները դարձել են պակաս պարզ։ Այս ամենը ճնշում է ստեղծում Հայաստանի վրա, ապա շրջափակման գործընթացում Ռուսաստանին չտեսնելու ցանկությունը մեծ սխալ էր։ Փոխվարչապետ Օվերչուկը Հարավկովկասյան երկաթուղի ընկերության կոնցեսիան երրորդ կողմին վաճառելու ոչ մի օբյեկտիվ պատճառ չի տեսնում։ Նրա ձևակերպմամբ ռուսական ընկերությունների ներկայության անցանկալիության մասին քննարկումները հարցեր կառաջացնեն Ռուսաստանում հայկական բիզնեսի գործունեության հետ կապված։ Մեր շահագրգռվածությունն է ավելացնել առևտուրը Հայաստանի հետ, ինչպես տարածաշրջանի բոլոր պետությունների հետ, բայց եթե մեզ ասեն, որ ռուսական ընկերությունների ներկայությունը Հայաստանում չի ծառայում Հայաստանի շահերին, ապա փոխադարձության սկզբունքի հիման վրա արդարացի է հարցնել, եթե ռուսական ընկերություններն ու ձեռնարկատերերը չեն կարող գործել եւ գումար վաստակել Հայաստանում, ապա ինչու կարող են հայ ընկերություններն ու ձեռնարկատերերը գործել եւ գումար վաստակել Ռուսաստանում։ Փաշինյանն արդեն Երևանում արձագանքելով Օվերչուկին հայտնեց, թե Հայաստանը Ռուսաստանի հետ երկաթուղու կոնցեսիոն կառավարման պայմանագիրը խզելու լծակ ունի, բայց Այդ լծակը Հայաստանի Հանրապետությունը ունի, բայց մենք չենք պլանավորում եւ չենք ուզում գնալ այդպիսի ճանապարհով։ Իդեպ մոսկովյան այցից եւ ռուսական կողմի հետ հանդիպումներից հետո Փաշինյանի ռետորիկան կարծես թե մեղմացել է։ Լրագրողները Փաշինյանից հետաքրքրվեցին. ինչպես կգնահատի մոսկովյան աշխատանքային այցը։ Բայց գնահատում եմ շատ հաջող։ Քաղաքագիտական ու փորձագիտական համայնքի գնահատականն այլ է։ Վերջ դրվեց Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մերձեցմանը կամ լավացմանը։ Նիկոլ Փաշինյանի կեցվածքը հստակ էր. Goodbye Russia, welcome Europe։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։